Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բնականաբար 23 թվականին բռնի տեղահանվածների այդ հազարավոր մարդկանց մեջ մեծ թիվ էին կազմում մանկավարժները, ուսուցիչները, ինչու՞ չէ, ճիշտ է, հիմա ծրագիրը ասում ենք ուսուցիչների զբաղվածությունը մեր մասով աջակցություն, բայց այդ ուսուցիչները բնականաբար ունեն երեխաներ եւ իրենց հոգսը մի քանիսն էր, այսինքն տեղահանված, կորցրած ամեն ինչ եւ երեխայի կրթության իրավունք եւ իրենց աշխատանքի իրավունք եւ սոցիալական պայմաններ, այսինքն իրենց աշխատանքի տեղավորումը կամ զբաղվածության ապահովումը լուծում էր մի քանի հարց, առաջինը բնականաբար սոցիալականն էր, երկրորդը ուսուցիչների պարագայում պիտի նշեմ, որ քանի որ ուսուցիչները մի քիչ չդիտարկեք սա ռոմանտիկ շեղում, քանի որ ուսուցիչները իրենց գտնում են նաև իրենց մասնագիտության մեջ իրենց երեխաների հետ շփվելիս, որը հոգեբանորեն իրենց մեծ լիցքեր է տալիս, երկրորդը դա պիտի նշեմ, իհարկե մեզ մոտ Հայաստանում ուսուցիչների պակասի լրացումներ նաև այդ հարցը լուծում, մենք հենց հոկտեմբերի առաջին շաբաթը, եթե չեմ սխալվում, կամ հոկտեմբերի կես կառավարությունը որոշում ընդունեց ուսուցիչների Արցախից տեղահանված ուսուցիչների աջակցման ծրագիր, որով նախատեսվում էր այդ պարագայում մի քանի բնակավայրերում գործուղել ովքեր կդիմեն գործուղել ուսուցիչներին դրանք Վայոց Ձոր Սյունիք ամբողջ մարզը եւ Տավուշի մարզում Գեղարքունիքի մարզում որոշ բնակավայրեր Բերդ Վարդենիս Բերդ եւ Նոյեմբերյանի տարածաշրջան գործուղվելու պարագայում իրենք ստանում էին իրենց աշխատավարձը պլյուս 30% հավելավճար եւ այդ բնակավայրեր գործուղվելու պարագայում նաեւ 50,000 դրամ ամեն ամիս 2 տարի շարունակ այդ պարագայում ուսուցիչների աշխատանքի ընդունումը տեղեկացնեմ, եթե չգիտեք, առհասարակ Հայաստանի օրենսդրությամբ մրցույթով է, բնականաբար այդ մարզերում, այդ բնակավայրերում արտոնված պայմաններ են եղել, այսինքն իրենք ընդհանրապես ներկայացրել են փաստաթուղթ, որ իրենց վկայում է իրենց մանկավարժ կամ ուսուցիչ լինելու մասին, երբեմն հայտնի պատճառներով նաև չեն կարողացել, որովհետև մարդիկ փաստաթուղթ չեն ունեցել, ճշտվել է այդ փաստաթղթերի իսկությունը, ճշտել ենք նախարարության կամ լիցենզավորման կամ տարբեր գործակալություններով, բուհերի, դիպլոմների, չգիտեմ, այդ իսկությունը երբեմն մենք նաև ճշտել ենք, որպեսզի տրամադրենք համապատասխան փաստաթղթեր այդ մարդկանց եւ այդ պարագայում մենք 24-ի դեկտեմբերի դրությամբ ունեինք համակարգում 550 գործուղված ուսուցիչ։ Այլ պայմաններ են գործել Երևանում, ճիշտն ասած Երևանում այսպես ասած աշխատանքային կարգով համաձայնություն կար, որ եթե մրցույթին դիմում է նաև Լեռնային Ղարաբաղից տեղահանված ուսուցիչ, ինչ պայմաններ հաշվի առնելով առաջնահերթությամբ դիտարկել մրցույթում իրենց դիտարկել, իհարկե մի քիչ կային նաև բնականաբար գիտեք սոցիալական խնդիրները շատ են նաև տեղի բնակիչների համար դրա համար այդպիսի տենց բան որոշում չի կայացվել հաշվի առնելով, որովհետև շատերը ունեն սոցիալական խնդիր, իսկ աշխատանքը բնականաբար շատ հարցեր է լուծում։ 2 տարի ծրագիրը 2 տարի էր պայմանագրով, գործուղումը իրենց 2 տարի էր,
երբ որ լրացավ իրենց օգոստոսին 25 թվականի օգոստոսին պայմանագրերի առաջին կնքված, այսպես ասած, այդ պայմանագրերի ժամկետը լրանալուց հետո մարզերին հրահանգեր տրվել, որ բնականաբար թափուր տեղեր կան եւ եթե իրենք շարունակում են աշխատել արտամրցութային երկարացվի այդ մարդկանց պայմանագիրը, իսկ որտեղ որ տեղեր կային, որ իրենք փոխարինող էին եւ այլն, ուսուցչի մասնակցում էին առաջնահերթության կարգով իրենք եւ եթե ցանկություն կա, իրենց հետ էր կնքվում պայմանագիրը շարունակելու, բայց պիտի ասեմ, որ 25 թվականի սեպտեմբերի դրությամբ մենք ուսուցիչներ ունեինք, բավականին պակասել էր թիվը, բայց դա այն պատճառով չի, որ այստեղ տարածքի բնակավայրի փոփոխություններ են եղել, ճիշտն ասած ուսուցիչների քաղաքացիության գեներացումը մենք տեսնում ենք համակարգով, էմիս համակարգով ենք տեսնում, երբեմն գուցե նաև չի նույնականացվել, ճիշտն ասած, այս պահին մենք ունենք 200 մոտ 20 ուսուցիչ Երևանում աշխատող, որոնք այնպես չի, որ օգտվել են արտոնյալ պայմաններից, այսինքն իրենք իրենց ցանկությամբ դիմել են, հաղթել են մրցույթում եւ նշանակվել են աշխատում են այս պահին, իսկ մարզերից շուրջ, եթե չեմ սխալվում, գուցե մի քանի թիվ այս կողմ են կողմ 125 ուսուցիչ ունենք աշխատող, բացվածք ունենք, մենք տրամադրել ենք բազմիցս այդ թվերը եւ կառավարություն եւ դրված է հարթակներում։ Իսկ ունենք տվյալներ, թե նրանցից քանիսն են ատեստավորվել, քանիսը չեն։ Ատեստավորված ուսուցիչներ ունենք, այս պահի դրությամբ կդժվարանամ ասել, բայց ունենք ատեստավորված, բավականին ընդ որում սկզբից մի քիչ բան էին անում, չէին, այսպես ասած, ռիսկի դիմում, որտեղ իրենք էլ հարմարվելու խնդիր ունեին, դեռ գոնե քանի որ գիտենք, որ համակարգի առումով գուցե նախ մեր չափորոշչային պայմանները այս նոր չափորոշչի հետ կապված, իսկ տեստերը կազմվում են նոր դասագրքերով, նոր չափորոշիչներ եւ այլն, մի քիչ ռիսկի խնդիր կար, բայց օրինակ 24-ին ավելի քիչ էին դիմել, բայց 25-ին փորձենք ճշտենք, գեներացնենք, կասենք տվյալներ, բայց 25-ին բավականին գիտենք, որ դպրոցներից արձագանքներ կան, որ հենց այդ ուսուցիչներն են շատ դիմել կամավոր ատեստավորման եւ բավականին հաղթահարածել ունենք տարակարգի համար դիմաց ուսուցիչներ ունենք, ես գիտեմ, որ ուսուցիչների մեծ մասը կոտայքում են, շատ ավելի խիտ կոտայքում են, դպրոց ունենք, որ կարծես թե եթե չեմ սխալվում Աբովյանում է 13 ուսուցիչ կա Արցախից տեղահանված եւ իրենք են շատ գոհ եւ տնօրինությունը, որտեղ փաստորեն այդքան թափուր տեղ ունեին ուսուցիչների, որը լրացվել է այդ մարդկանց աշխատանքով։ Ճիշտն ասած, կառավարության կողմից այս զբաղվածության ապահովումը, բայց մեզ կողմից էլ այնպես չի, որ այդ ուսուցիչները իրենք էլ լիքը շատ ներողություն բառիս համար, շատ հոգեբանական աջակցության կարիք ունեին։ Մենք տարբեր ծրագրեր ենք անում տարբեր կազմակերպությունների հետ, Դասավանդիր Հայաստան, Հելսինկյան գրասենյակի հետ, պարոն Սաքունցը, համագործակցությամբ այդ հոգեսոցիալական վարքի ուղղված է աշակերտների, ինչպես նաև ուսուցիչների այդ տոկունության բարձրացմանը, որովհետև հայտնի պատճառներով բնականաբար դա միայն երեխաների մոտ չէր այդ ստրեսները եւ այլն, ուսուցիչներն էլ պակաս ստրեսային վիճակում չէին եւ հաճախ թվով ամենամեծ շահառուները կրթության շահառուներն էին, այսինքն այնտեղ ընտանիք չկար, որ կամ ուսուցիչ են, կամ ծնող են, կամ ուսանող են, կամ աշակերտ են, այսինքն իրենք բազում հոգսաշատ այդ խնդիրների հետ մեկտեղել իրենց աշխատանքի հարցներ։ Կարծում եմ, եթե ինչ-որ բան մոռացել եմ կհիշեմ, բայց երևի թե այսքան։